Հաջորդ հարցը հրապարակ օրակում։ Պարոն Փաշինյան, քաղաքական այն ուժերը, որոնք հայտ են ներկայացրել մասնակցելու խորհրդարանական ընտրություններին, այդ ուժերին դուք, ձեր թիմակիցները, հատկապես վերջին շրջանում պարբերաբար թիրախավորում եք։ Հիմա դուք ինչ եք ուզում, որևէ ուժ չմասնակցի այդ ընտրություններին կամ օրինակ կարող եք ասել, թվարկել, որ ուժերը մասնակցեն, որոնց մասնակցությունը ձեզ չի վրդովվեցնի կամ որոնց հարգանքով դուք կվերաբերվեք։ Քաղաքականությունը ընդհանրապես, հատկապես ժողովրդավարական երկրներում եւ հատկապես ընտրական շրջանում, նրա մասին է, որ քեզ թիրախավորում են, դու ես թիրախավորում, հետո քեզ են թիրախավորում, հետո դու ես թիրախավորում։ Այսինքն, բայց հակառակն էլ ասենք, այսինքն մենք մեզ թիրախավորեն, մենք չթիրախավորենք, դա քաղաքական գործընթաց է։ Ես բոլոր ուժերին էլ վերաբերվում եմ հարգանքով, ժողովրդավարությանը վերաբերվում եմ հարգանքով եւ հիմնականում հարգանքի չափաբաժինը նաև որոշակի կապ ունի նրա հետ, թե ինչքանով են իրենք հարգալից, որովհետեւ դա հաղորդակից անոթի տրամաբանությունն է, մենք վակուումում չենք կարող ապրել։ Այսինքն, ինչքան կլինեն հարգալից, այնքան կստանան հարգանք, ինչքան կլինեն անհարգալից, այնքան կստանան անհարգալից պատասխան, իհարկե շատ ավելի պակաս անհարգալից, քան նրանք ցուցաբերում են։ Ես ձեր հարցին պատասխանեցի։ Շնորհակալություն, պարոն Փաշինյան, ինչքան մոտենում են ընտրությունները, այդքան ձեր, նկատի ունեմ նաև ձեր անձնապես և ձեր ղեկավարած ուժի և մյուսների միջև հեռակա բանավեճերը շարունակվում են, և դրա ֆոնին նաև ընտրական օրենսգրքում կատարված փոփոխությունը, որով արգելվում է անուններ, անձնանուններ օգտագործելը, հա, կուսակցությունների և դաշինքների, մասնավորապես Սամվել Կարապետյանի թիմը մեկնաբանում է, որ դուք եթե նախկինում վախենում էիք նրա նկարից, հիմա վախենում եք նրա անուն ազգանունից և դրանով էր պայմանավորված հապճեպ որոշում կայացնել ընտրական օրենսգրքի փոփոխություններ իրականացնելը։ Ես ձեր մեկնաբանությունը կխնդրեի այս առումով։ Երկրորդը, եթե ճիշտ եմ հիշում, եկեղեցու բարենորոգման խորհուրդ կար, երբ է վերջին անգամ այդ խորհուրդը նիստ իրականացրել, ինչ փուլում է եկեղեցին բարենորոգելու ձեր ծրագիրը և շատ կարճ, Դիանա Գասպարյան, եթե չեմ սխալվում, Էջմիածնի քաղաքապետը շարունակում է մնալ ձեր թիմակիցը, որովհետև նա իր դեմ հարուցված քրեական գործը, մեղադրանքը համարում է շոու։ Եթե ընդդիմադիրներն անեին, գուցե դա հասկանալի լիներ, բայց ձեր թիմակիցն էլ անգամ դա որակում է շոու։ Շնորհակալություն։ Տեսեք, շատ լավ օրինակ բերեցիք նախորդ օրինակի հիման վրա, որովհետև երբ որ խոսվում է ընտրովի արդարադատության մասին, այդ ձեր ասած օրինակը ցույց է տալիս, որ արդարադատությունը Հայաստանում աշխատում է և կառավարող կուսակցության ներկայացուցիչների հանդեպ, և այլ անձանց հանդեպ։ Ես շատ լինում է, որ նաև մեր քաղաքական թիմի ներկայացուցիչները կամ մեզ հետ աֆիլացվող մարդիկ ինչ-որ անում են հայտարարություններ, և այդ հայտարարությունները այսպես դառնում են քննարկման և շարունակման առարկա, ասենք որ ես առիթ լինում է, ասենք, ասում եմ, իսկ ինչու, հարգելի գործընկերներ, դուք այդ հայտարարությունները տենց վրդովված իբր արդարության և անելիս չեք ասում, որ ձեր շրջապատի այսինչ մարդը վերջերս դատապարտվել է այսինչ հոդվածով, այն մյուսը նկատմամբ քրեական գործ է հարուցվել այսինչ հոդվածով և այլն, և այդպես շարունակ։ Որովհետև հա լինում է, որ մարդկանց երբեմն թվում է, որ իրանք ՔՊԻ անդամ են, իրանք ինդուլգենցիա ունեն։ Ոչ։ 2018 թվականից սկսած արդարադատությունը նույն կերպ մի մաս է նա ընդդիմադիր է դարձել, տեսել եք։ Ասենք, հոդվածը չգիտեմ ինչ է, բայց բովանդակությունը կաշառք բանի, եթե չեմ սխալվում, ինչ որ ապրանք ներմուծել արտահանելու, բայց ձեր երազած կառավարող ուժը էդ է, հա, որ ՔՊԻ-ից է, ուրեմն պետք է հիմա էլ բան, ամբիոններից դոշ են ծեծում։ Ինչ են դոշ ծեծում, որովհետև դատվում են։ Ոչ թե դատվում են, որովհետև ընդդիմադիր դարձան, այլ ընդդիմադիր դարձան, որովհետև դատվում են։ Երբ որ իրանք սկսեցին դատվել, այդ ժամանակ իրանք ընդդիմադիր չէին։ Իրանք երդվում էին որոշ անուններով։ Բայց հենց որ հույս ունենալով, որ այդ երդվելը իրանց իդուլկեցը, իրանք կարան կաշառք վերցնեն, իրանք կարան, չգիտեմ, ոչխարի արտահանում անեն, ներմուծեն կամ արտահանվեն, ներմուծեն, չգիտեմ։ Ոչ, այդպես չի։ Ինչ եկեղեցու խորհուրդը մշտական կապի մեջ է եւ մշտապես աշխատում է եւ զարգացումն են է, որ այդ օրակարգը, ինչպես տեսել եք, հույս ունեմ, տեղագտել քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրում։ Եւ մենք դա նաեւ շատ կարծում եմ արդար է եւ ճիշտ է, որ մենք այդ հարցն էլ ժողովրդի դատին ենք հանձնում եւ այդտեղ էլ ընտրությունները ունենալու են շատ կոնկրետ հետևանքներ։ Ինչ վերաբերում է վախենալուն, դե ես ասեցի ինչից եմ վախենում։ Ասել եմ արդեն, չէ, ինչից եմ վախենում, նոր էլ ասացի ինչից եմ վախենում։ Իրոք շատ վախենում եմ ու այդ կոչերին չեմ կարողանում արձագանքել եւ տենց էլ գրել էի, ախր վախենում եմ։ Ես ճիշտն ասած չեմ կարող ասել ինքը ֆորմալ կուսակցության անդամ ա թե չէ, այս պահին պատրաստ չեմ։ Համայն դեպս ներգրաված չի որևէ ձևով, որևէ աշխատանք։ Հարցերը չավարտվեցին։ Մի հարց էլ տվեք, կպատա, մի րոպե 57 վայրկյան կա։ Պարոն վարչապետ, դուք խոսեցիք խաղաղության համատեքստում Հայաստան-Ադրբեջան, եթե կարելի ասել, փոխըմբռնման մասին, բայց Եվրամիության, Եվրոպական քաղաքական համաժողովին Ադրբեջանի նախագահը չի մասնակցում, նաև նախատեսված չէ պատվիրակության այց։ Արդյոք սա մտահոգիչ չէ։